Հարգելի գործընկերներ, սիրելի համակիրներ, շատ ուրախ եմ այսօր հանդիպելու համար եւ ես կարծում եմ, սա երկար սպասված հանդիպում է մեր բոլորի համար, որովհետեւ կարևոր հարցեր ունենք քննարկելու եւ բացի կազմակերպչական մեր հարցերը ինչ որ ունենք, ես ուզում եմ մի քանի շեշտադրումներ անել երկրի այսօրվա, մեր պետության այսօրվա ամենակարևոր օրակարգի եւ օրակարգային հարցերի վերաբերյալ։ Անհնար է մնալ անտարբեր առաջին հերթին որպես ակտիվ քաղաքացի, երկրորդ, անհնար է մնալ անտարբեր լռել որպես քաղաքական ուժ, որը բավականին փորձ է կուտակել վերջին 9 տարիների ընթացքում, եւ նաեւ մեր յուրահատկությունը ինչու՞մն է եղել, ուզում եմ այս հարցին անդրադառնանք։ Մեր յուրահատկությունն այն է, որ մենք տեսնում ենք, որ քաղաքական դաշտում հիմնականում բոլորը ասում են, որ թե ինչ է վատանում կամ ինչ է սխալանում իշխանությունը, Նիկոլ Փաշինյանը, չգիտեմ, ազնվոր մակարդակում, ինչն է վատանում, ինչն է սխալանում։ Մենք հնարավորինս փորձել ենք այն հարցերում, որից որ մենք ինչ-որ բան հասկանում ենք, ասել թե ինչ է պետք անել։ Որտեղ սա շատ կարևոր է, այսինքն մենք տեսնում ենք քննադատություն, վայ էս արեցին, վայ են արեցին, վայ սենց եղավ, վայ էս բանը նենց եղավ, բան եւ մարդիկ կան, որ պիտակավորում են, դրան դրել են քաղաքական բայղուշություն։ Դա էլ տեղ ունի քաղաքական կյանքում, բան չունեմ ասելու, բայց մենք որպես մի քիչ ավելի լավատես, մի քիչ ավելի կառուցողական մեր մոտեցումների համատեքստում մենք միշտ փորձել ենք ասել, թե ինչա պետք անել։ Այսինքն, լավ, մենք ես ձեով ենք տեսնում, եւ նաեւ ես ձեզ ասեմ, ասելու համար, թե ինչա պետք անել, քաղաքական խիզախություն է պետք։ Ասելու համար, որ ամեն ինչ վատ է, սխալ է, այդտեղ խիզախության այն մակարդակը պետք չի, որ մակարդակը պետք է ասել, թե ինչա պետք անել։ Եվ վերջին շրջանում Հայաստանի համար թիվ 1 օրակարգային խնդիրը, գիտենք 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո, դա խաղաղության գործընթացն է։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունը հասնելու է խաղաղության Ադրբեջանի Հանրապետության հետ, առաջինը։ Այդ խաղաղությունը բերելու է Հայաստանի Հանրապետության ապա շրջափակում։ Այդ խաղաղությունը գալու է այն պահին, երբ որ մենք որևէ ռազմագերի չունենանք Ադրբեջանի բանտերում։ Այդ խաղաղությունը գալու է այն պահին, երբ որ Ադրբեջանը ճանաչում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը, մեր տարածքային ամբողջականությունը քառակուսի կիլոմետրով, այնպես ինչպես Հայաստանի առաջնորդներ ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը քառակուսի կիլոմետրով, եւ այդ խաղաղությունը արդյոք գալիս է այն իրավիճակում, որ մենք ունենք հստակ քարտեզ, որը դրված է սահմանազատման գործընթացի հիմքում, եւ այդ կոնկրետ քարտեզով Հայաստանի Հանրապետության սահմանները կոնկրետ տվյալ պարագայում Ադրբեջանի Հանրապետության հետ ամրագրվում են, եւ նաեւ այդ խաղաղությունը, որ գալիս է, այդ պատերազմը, այդ հակամարտությունը որտեղից էր ծնվել, փորձում են հիմա շատերը սենյակում նստած փիղը չտեսնել, բայց սենյակում նստած փիղը հակամարտության ակունքներն են։ Հակամարտությունը որտեղից է ծնվել։ Հակամարտությունը ծնվել է Լեռնային Ղարաբաղի հակամարտությունից։ Հետեւաբար սենյակում նստած փիղը հասցեագրվում է որպես խնդիր, թե չի հասցեագրվում։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության խնդիրը արդյոք կարգավորված է։ Կարգավորված է, թե կարգավորված չէ։ Եթե կարգավորված է, ինչպես է այն կարգավորված։ Օրինակ, մեր ճշնամիները, հակարակորտները, հարևանները ցանկացած ձևով յուրաքանչյուրը թողի սրտով ձևակերպի ոնց ուզում է, ասում են, որ խնդիրը լուծված է։ Բայց խնդիրը լուծված չէ, որովհետև ունենք 150,000 փախստական, խնդիրը լուծված չէ, որովհետև մարդիկ զրկվել են իրենց բնորանից, եւ այն բոլոր խոսույթները եւ երաշխիքները, երաշխավորները, հայտարությունները տարբեր մայրցամաքներից ամտանգության իրավունքների այդ փաթեթի վերաբերյալ, դրանք այս պահին հոդս են ցնդել։ Եվ հետեւաբար խաղաղության գործընթացի ագնյուրակարային հարց է լուծումը այն խնդրի, որի համար եղել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության արդյունքում առաջին պատերազմը Արցախյան, երկրորդ պատերազմը Արցախյան, հետո շարունակվող հարձակումները Հայաստանի Հանրապետության վրա։ Եվ մենք եկել ենք մի հանգրվանի ենք ասել, որ ես կարծում եմ շատ կարևոր գիծ եք հաշվել օրեր առաջ, որովհետև շուրջ 1 տարի առաջ, երբ որ Լեռնային Ղարաբաղը օկուպացիա ենթարկվեց, հստակ մենք գիծ ենք որթե գրել եւ առաջարկել ենք, որ
Եթե թեման գնում է փակման, եթե դուք չեք պահանջելու Լեռնային Ղարաբաղի ժողովրդի վերադարձ Լեռնային Ղարաբաղ, այսինքն Հայաստանի իշխանությունները, Հայաստանի Հանրապետությունը պաշտոնապես, եթե չի պահանջելու, եթե չի պահանջելու նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության փաստաթղթի կետերի իրականացում, ապա պետք է այդ փաստաթղթից ետ կանչել ստորագրությունը։ Եվ շուրջ 1 տարի մենք լսում էինք տարբեր ձևակերպումներ, որ այդ փաստաթղթը չկա, այն չեղարկված է, դե որ այն մյուս կողմերը չեն կատարել, դե արդեն դա չկա, բան։ Եվ մենք հասանք մի հանգրվանի, երբ որ վերջին ասուլիսի ժամանակ վարչապետին կոնկրետ հարց ուղղվեց, այդ կոնկրետ հարցինի պատասխան վարչապետն ասաց, որ ինքը չի պատրաստվում ինստորագությունը ետ կանչել, Հայաստանի Հանրապետությունը ունի պարտավորություն, այդ պարտավորությունը նա ձևակերպեց հետևյալ կերպ. առանձնահատուկ որոշակի առանձնահատկություններով ճանապարհի մասին է խոսքը գնում, որը պետք է տրվի Ադրբեջանին, եւ որպեսզի Ադրբեջանը կապվի Նախիջևանի հետ։ Եվ այստեղ կարևոր հարց է առաջանում, որ լավ, եթե Հայաստանի Հանրապետությունը չի ուզում նոյեմբերի 9-ի մյուս կետերի կատարում, մամուլում բան ասում են մյուս ութ կետեր, բայց ութ կետեր չեն, եկեք նայենք ինչ ա մնացել դրա տակ կատարման համար։ Ես փորձել եմ դուրս գրել, մնացել է, արդեն խոսեցի, 150,000 փախստականների խնդիրը, որ պետք է վերադառնան, կա Գրանադայի հայտարարություն, որ պետք է վերադառնան արժանապատիվ, կա նոյեմբերի 9-ն, որ հիմա որ պետք է այնտեղ ապրեին եւ պետք է անվտանգություն ապահովեր, եւ պետք է լինի Լաչինի միջանցք, որով որ պետք է լինի այդ հաղորդակցությունը, ռազմագերիները պետք է վերադարձվեն բոլորը, եւ նաեւ այնտեղ կետ ունենք, որ ներքին տեղանված անձանց եւ փախստականների վերադարձ լեղը տարածք եւ հարակից շրջաններ ՄԱԿ-ի փախստականների հարցերի գերագույն հանձնակատարի վերահսկության ներքո։ Այսինքն այս կետերը Հայաստանը չի պահանջում, բայց ասում է, մենք ունենք պարտավորություն առանձնահատկություններով որոշակի ճանապարհ տալու։ Այդ պարտավորությունը որտեղից է ծնվել։ Հայերի գործընկերներ, պարտավորությունը ծնվել է նոյեմբերի 9-ի փաստաթղթից։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթից ստորագրությունը հետ չկանչելով, այդ պարտավորության տակ մենք շարունակում ենք պարտավոր մնալ։ Եվ վարչապետն ասում է, որ այո, Հայաստանը չի խուսափում իր պարտավորություններից, սակայն մենք այդ պարտավորությունը կատարում ենք Խաղաղության խաչմերուկ նախագծով։ Շատ լավ։ Խաղաղության խաչմերուկ նախագիծը Ադրբեջանը կամ տարածաշրջանի երկրները ընդունում են, որ այդ դրա շրջանակներում պետք է բացվի։ Կան հայտարարություններ, որ դա լավ բան է, լավ գաղափարաբան։ Ադրբեջանից ոչ։ Եվ այստեղ շատ կարևոր հանգամանք կա, որ մենք չենք կարող Խաղաղության խաչմերուկ ունենալ, եթե ում հետ պատերազմի մեջ էինք, այդ երկիրը համաձայն չի Խաղաղության խաչմերուկին։ Մենք չենք կարող Խաղաղության խաչմերուկ ունենալ, եթե որ երկիրը, որը որ մեզ բլոկադայի մեջ ապահում, այսինքն Թուրքիայի Հանրապետությունը եւ աջակցում այն երկրին, որի հետ մենք պատերազմում էինք, եւ պատերազմի ժամանակ աջակցել է նաեւ զինվորներով, զոհքով, զրահով, ամեն ինչով, եւ նաեւ օրեր առաջ նաեւ Թուրքիայի նախագահ Էրդողանը հայտարարել, որ մտանք Լեռնային Ղարաբաղ, այսինքն այդ երկիրն էլ չի արձագանքում Խաղաղության խաչմերուկին։ Հետեւաբար սա մի տեսլական է, որը ուղղակի հերթական մեր մի մոտեցում է, որը որևէ մեկը չի գնում։ Այդ ապրանքը, վաճառվող այսպես կոչված, գնոր չունի։ Եվ այս պարագայում ի՞նչ է պետք անել։ Պետք է տեսնել, թե ի՞նչն է խնդիրը, որ դա առանց չի շարժվում եւ այդ խնդիրը չի լուծվում։ Եվ խնդիրը հետեւյալի մեջ է, որ Հայաստանը ուներ 3 տարբերակ։ Կան նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, պահանջել ամեն կետի կատարում եւ այդ կետերի համատեքստում նաեւ ինքը լծվեր կետերի կատարմանը, միաժամանակ կամ բոլոր կետերի կատարումից հետո, այնպես ինչպես բանակցորները կբանակցեն, կամ փաստաթղթից դուրս գալ, երկրորդ տարբերակ, կամ անել այն, ինչ որ արել ենք մինչև 20 թվականի 44-օրյա պատերազմը, ինչ որ արել ենք դրանից հետո, ինչ որ արել ենք Լաչինի միջանցքի ապա շրջափակման ժամանակ, եւ շարունակել անել այն, ինչ որ արել ենք մինչև օրս, եւ ամեն անգամ ստացել նոր էսկալացիա եւ գնացել Ադրբեջանի պարտադրանքների կատարմանը։ Ինչ հասա նշանակում։ Օրինակ, Հայաստանը առաջակաշում ինչ որ նարատիվ, մի օրինակ եմ բերելու։ Մինչև 20 թվականի 44-օրյա պատերազմը կար հայտնի մոտեցումը, որ մենք պատրաստ ենք բանակցությունների միջոցով գնալ փողզիջումային տարբերակի, սակայն բոլոր առիթներով բոլոր փողզիջումային տարբերակները մերժվում են։ Վերջում ինչ հա տեղի ունենում, Խաղաղության պլանը մերժվում է եւ 20 թվականի սեպտեմբերի 27-ին տեղի ունենում 44-օրյա պատերազմը ժողովուրդ։ Այն ժամանակ պոպուլյար էր ասել Արցախ Հայաստանը եւ վերջ։ Եվ ես դա ընդունում եմ, որ նաեւ մենք մեղք ունենք,
որ այդ ժամանակ մենք չենք ասել, բայց մի րոպե, որ բանակցային գործընթաց կա, բան կա, ոնց կարելի է նման բաներ անել։ Եվ ամեն անգամ դրվում է շատ պոպուլյար մի հատ նշաձող, չէ՞, որը բոլորը մտածում են, դե ախր բանը ամոթ է, որ դրա դեմ բան խոսանք, դա անիրագործել է, բայց լավ է հնչեմ, էլի սրտովս է, դա պաշտպանեմ, հա։ Եվ քաղաքական ուժերը այդ քաջությունը, այդ խիզախությունը չեն ունենում, կանգնել ասել, որ եղբայր, դա չի լինելու, բայց եթե չգնանք նորմալ պրոցեսներով, չգնանք մեր պայմանավորվածությունների կատարման այնպես, ինչպես պայմանավորվում ենք, ունենալու ենք հերթական էսկալացիա։ Եվ հիմա եկել ենք հանգել մի իրավիճակի, որ անդադար մեզ ասվել է, որ մեզանից ուզում են միջանցք, մենք միջանցք չենք տալու, ընդ որում ասվել է, որ ոչ մեկին չենք տալու։ Եվ հիմա հայտարվում է, որ մենք կարող ենք տալ առանձնատկություններով ճանապարհ ինչ-որ պանորդական մասնավոր ընկերության։ Եկեք դիտարկենք խնդիրը։ Եթե որևէ մասնավոր ընկերություն Հայաստանի Հանրապետության տարածքում պետք է հսկողություն իրականացնի Հայաստանի Հանրապետության տարածքով միջազգային բեռների նկատմամբ, այսինքն երրորդ երկրի բեռների եւ քաղաքացիների անցման նկատմամբ, ուրեմն պետք է այդ միջազգային կազմակերպությունը փաստաթուղթ ստորագրի ոչ միայն Հայաստանի Հանրապետության հետ, այլ նաեւ այն երկրի, որի քաղաքացիները գնալու են ու գալու են։ Սա նշանակում է, Հայաստանը նոր բան է ուզում ստանձնի, նոր պարտավորություն է ուզում ստանձնի իր տարածքի նկատմամբ, սակայն անհասկանալի ինչ-որ մասնավոր ընկերության վերաբերյալ, որը միջազգային իրավունքի սուբյեկտ չի, այսինքն պետություն չի, վաղը չես կարող այդ ընկերությանը դու տանել պետությունների դատարաններ, չեմ ուզում, բայց այնպես ասեմ, որ հասկանալի լինի, այնպիսի մարմիններ, որտեղ պետության գործեր են քննում, դու կարող ես դիմել արբիտրաժ, ասենք Ստոկհոլմի արբիտրաժ կարաս դիմես այդ կառույցի դեմ, կամ չգիտեմ Լոնդոնի արբիտրաժ կարաս դիմես, բայց չես կարող դիմես միջազգային արդարության դատարան, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, ասես մի հատ ՍՊ-ի բան էինք վստահել, ոնց որ չի լինում, ոնց որ լավ չի տեղի ունենում։ Ես սա ես կարծում եմ բացարձակապես անթույլատրելի է։ Եվ մեր ամբողջ մամուլը երկու օր է լուսաբանում է Իրանի Իսլամական Հանրապետության հայտարարությունները տարբեր պաշտոնյաների, եւ դրանք ներկայացվում են, թե դրանք ուղղված են երրորդ երկրներին։ Այդ հայտարարություններն ուղղված են Հայաստանի Հանրապետությանը, որտեղ երրորդ երկրների հայտարարություններ ժամանակին շատ են կունեցել, եւ Իրանի Իսլամական Հանրապետությունից նման հայտարարություններ չեն ընչել նման սրությամբ։ Բայց ինչու են հիմա հնչում այդ հայտարարությունները, որտեղ Հայաստանի Հանրապետության վարչապետը առաջին անգամ հայտարարել է, որ այո, ունի պարտավորություն եւ այդ պարտավորությունը ուզում է իրականացնել, եւ ասել է մոտավորապես, ասել է, թե ոնց է ուզում իրականացնել, եւ հնչում են այս հայտարարությունները, այսօր էլ ունենք հայտարարություն նորից Իրանի Իսլամական Հանրապետությունից։ Եվ այստեղ շատ հետաքրքիր է, թե ոնց է մեր մամուլում այդ ամեն ինչը մեկնաբանվում, որ մենք կապ չունենք Իրանը ուրիշ երկրներին ադիմում, ասում է, նայեք հանկարծ բանը, հանգիստ մնացեք, Իրանը դիմում է Հայաստանի Հանրապետությանը, չի ասում, որ Հայաստանի Հանրապետություն, նայ ուրիշ երկրների անունները չի տալիս Իրանը, այդ այսպես կոչված մեկնաբանների մեկնաբանելիքն է, թե ինչ են մեկնաբանում մեկնաբանները, փաստ է հետևյալն, որ մարդիկ ասում են, որ մենք դեմ ենք այն ինչ-որ, որ քննարկվում է, իսկ ինչա քննարկվում, ինչա քննարկվում։ Եթե Իրանի Իսլամական Հանրապետությունը դեմ էր նոյեմբերի 9-ով փաստաթղթի իրականացմանը բոլոր կետերի, նոյեմբերի 9-ի ստորագրության գիշերը կլիներ այն հայտարարությունները, որոնք արվել են 3 առաջ օրը, դրա առաջ օրը։ Հետևաբար ես կարող եմ վստահ ասել, որ այդ հայտարարությունները ուղղված են մեզ, Հայաստանի Հանրապետությանը, եւ մենք չպետքա նորից մեզ դնենք մի իրավիճակում, որ մենք չգիտենք, մենք մեզ ես մեզ են ասում, չէ, ռուսներին են ասում, ադրբեջանին են ասում, թուրքիային են ասում, ամերիկային են ասում, բոլորին ասում են, բայց մեզ չեն ասում, մենք ասես նստած ենք։ Հաջորդ հանգամանքը, ես երբեք չեմ ուզում ցնցալ եւ ուրախանալ որևէ երկրորդ կամ երրորդ երկրի հայտարարություններով, թե մենք մեր սուվերեն երկրի տարածքում ինչ պետք կանենք։ Ակնհայտ մի բան կա Հայաստանի Հանրապետության բլոկադայից, 33-ամյա բլոկադայից օգտվել են տարածաշրջանի բոլոր երկրները, բոլոր, թե մեզ բարեկամ, թե մեզ չբարեկամ, եւ Հայաստանի Հանրապետության ապաշրջափակումը այս պահին առաջնային հերթին միայն բխում է Հայաստանի Հանրապետության շահերից։ Հայաստանի Հանրապետության ապաշրջակ փակման արդյունքում բազմաթիվ երկրներ
առաջնային հարևանության որոշակի իմաստով կորցնելու են իրանց տրանզիտային նշանակությունը։ Հետևաբար ոչ ոք չի ուզում, որ մենք ապաշրջափակվենք։ Մենք որպես քաղաքացիներ դա պետք է հասկանանք, թե պետք չի հասկանանք։ Մենք պետք է դա հասկանանք։ Մենք պետք է աշխատենք այդ պետությունների հետ, որ նրանք էլ ուզենան, որ մենք ապաշրջափակվենք։ Այո, պետք է աշխատենք։ Բայց մենք պետք է ամեն ինչ անենք, որ տեղի չունենա ամենավատթարագույնը։ Որն է դա։ Եթե որ կվերցնեն Հայաստանի Հանրապետությունից որպես պարտավորություն ստանձնած ճանապարհ եւ չեն տա մեզ ճանապարհներ։ Մենք շարունակենք մնալ բլոկադայի մեջ, սակայն իրականացնենք իրենց համար իրենց կոմունիկացիոն երազանքները։ Ոչ, ոչ եւ ոչ։ Ես ուզում եմ հստակ այստեղ ձևակերպենք մեր դիրքորոշումը, որ դա հետեւյալն է։ Եթե կատարում ենք, պարտավոր ենք կատարել որևէ բան, այդ պարտավորությունը ստանձնել ենք երակում։ Հետեւաբար մենք ունենք պահանջներ երակում ստանձնած պարտավորությունների կատարման համատեքստում, չկատարված, կիսատ կատարված կամ այս պահին փլուզված այդ կետերի իրականացման առումով։ Եվ ես արդեն թվարկեցի, թե խոսքի ինչի մասին է գնում։ Եվ Հայաստանի Հանրապետությունը պետք է իր դիրքորոշումը հստակ ասի։ Եթե չի հետ քաշե նոյեմբերին իստորացիոնից եւ չենք հետ քաշելու, ուրեմն մենք պետք է անպայման պահանջենք, որ այն մյուս բոլոր կետերը պահանջում ենք կատարել։ Դա արդեն բանակցողներից է կախված։ Կբանակցեն այնպես, որ այդ կետերը կկատարեք, մենք ինը կկատարենք։ Թե դուք կատարելու ընթացքում մենք էլ կկատարենք։ Մենք ունենք ընտրված իշխանություն, ընտրված ազգային ժողով, խորհրդարանական երկիրա, թող պատասխանատվություն ստանձնեն, գնան այս խնդիրները կարգավորեն։ Թող ոչ ոք մեզ չգա պատմի անընդհատ, որ մենք բան ենք խոսացել, բայց մեզ կցել են։ Եվ շատ կարևոր հանգամանք կա, որ այն ինչ որ այստեղ մենք խոսում ենք, ես դրա մասին խոսել եմ ոչ հրապարակային այն ժամանակներում, երբ որ դրա հնարավորությունը ունեցել եմ։ Հիմա ես վերադարձել եմ հրապարակային կյանք, հրապարակային գործունեություն, եւ ես շարունակում եմ դա պնդել։ Ես նոր չեմ սա մտածել, նոր չեմ սա իմացել, նոր չեմ սա տեսել։ Եվ այստեղ կարևոր պահեր կան, որ փորձեմ շատ կարճ արձագանքել սրանց։ Մի քանի բան։ Ուրեմն այս պահին մենք ունենք իրավիճակ, որ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջեւ բանակցությունները տեղափոխվել են երկկողմանի ֆորմատ։ Մենք ասել ենք, որ երկկողմանի ֆորմատը դա միշտ եղել է Ադրբեջանի պահանջը։ Հայաստանի Հանրապետության տարբեր եթերներում այս Ադրբեջանի պահանջը հայ մարդիկ հայկական անազգանուններով միշտ լոբինգ են արել, եւ ես ուզում եմ շնորհավորեմ իրանց, իրանք հասել են իրանց ուզածին։ Հայաստանը համաձայնվել է Ադրբեջանի հետ բանակցել երկկողմանի, առանց որևէ միջնորդների։ Ինչ է սա նշանակում? Սա նշանակում է, որ ագրեսիայի զոհը եւ ագրեսորը, որը չի դադարացնում իր ագրեսիվ տոնը, զենքը գլխիդ պահած բանակցային պրոցեսը, գնում են իրար հետ բան պայմանավորվելու։ Արդյոք հաջողություն նրանք կունենան, եթե մեկը փորձում է հաջողություն ներկայացնել օրեր առաջ ստորագրված կանոնակարգը, հիմա դրան է կանդրադառնա, ուրեմն պետք է համաձայն լինի, որ Հայաստանի տարածքից դուրս պետք է գան Եվրոպական միության դիտորդները։ Օքեյ։ Դե եթե դա հաջողություն է, գնացեք արձանագրեք որպես հաջողություն։ Եթե մեկը մտածում է, որ դա հաջողություն է տարբեր եթերներում եւ հայտարարում է, որ մենք ասում ենք չի ստորագրվի, չգիտեմ ինչ չի լինի բան, ոչ։ Ոչ։ Ասում ենք Ադրբեջանը չի համաձայնվում կոնկրետ քարտեզով դելիմիտացիայի։ Եվ հենց այդպես էլ եղել է։ Չկա կանոնակարգի տակ դրված կոնկրետ քարտեզ։ Ազգային ժողովի ընդդիմությունը հիմա գնալու է դա վավերացնելու։ Սկսվող նստաշրջանում չկա քարտեզ, որը որ պետքա մենք սկսենք համանազատումը։ Եվ ուզում եմ ձեզ նաև եւս մեկ անգամ տեղեկացնել, որ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջև համանազատում չի եղել։ Ուղղակի 4 գյուղ պետք է տրվեր Ադրբեջանին, պետքա մենք դուրս գանք այդ տարածքից, որպեսի գեղեցիկ այն հնչի, այն հրճակվեց որպես համանազատում։ Բայց որից հետո բերվելա համանազատման կանոնակարգ։ Իրավաբանական բացարձակ գիտելիքներ չունենալու պարագայում էլ կարելի է հասկանալ, որ չէր կարող լինել համանազատում առանց կանոնակարգի։ Հետևաբար նոր պետք է սկսվի համանազատումը։ Շատ պարզ։ Հաջորդ բանը, այսինքն երկկողմանի բանակցությունների մասով, սա միանշանակ բխում է Ադրբեջանի շահերից, հերթական անգամ իրականացում է Ադրբեջանի պահանջը։ Ինչ ենք դրա դիմաց ստացել, ես չգիտեմ։ Կարծում եմ ոչինչ։ Ավելին ասեմ, պարզ մարդկային քաղաքացիական սովորական հարաբերությունների վրա կիրառեմ։
որ մարդը մի հատ մեքենա գնում կամ տունա վաճառում, գնում են նոտարի մոտ, ինչ են գնում։ Երկու հորիզոնական շփման մեջ գտնվող երկու քաղաքացիներ, որ վաղը մյուս օրը պրոբլեմ լինի, մի հատ երրորդ աչք ու ականջ օրենքի սկզբունքները նայած լինի, որ ճիշտ լինի այդ գործարքը։ Հիմա մենք գնում ենք ցեղասպան բանի մոտ, իմիջիալոց Լեռնային Ղարաբաղի բլոկադան եւ էթնիկ զտումը ճանաչվել է ցեղասպանություն։ Ես չեմ ցանում 3 միջազգային կառույցներում։ Եվ ես իմաստով, այսինքն մենք այդ ցեղասպանների մոտ, ասում ենք ցեղասպաններ, եկեք բան պայմանավորվենք, դուք ասենք ժողովրդին ասում ենք բան ենք պայմանավորվել, հետո ցեղասպանների ասասները մենք անում ենք, հետո ժողովրդն ասում է, բա մեր գործերն ինչ եղավ։ Այս երկու օրը եթե ներում քննարկում են, դուրս կգա Ադրբեջանը հեո օկուպացված տարածքներից։ Եվ բոլոր էքսպերտներն ովքեր ասում են, այո, շատ լավ process է, ասում են, դա դուրս չի գա, դա այլ հարց է։ Ինչ ասում, դա այլ հարց է։ Բա ի՞նչն է ոչ այլ հարց։ Դա այլ հարց է, դա թողնենք։ Բայց ախր բանը, չգիտեմ այնտեղ։ Բլինկենն ասաց բան, չգիտեմ։ Բայդենը նկատի ուներ, ժողովրդ Բայդենը որ բանը նկատի ունենում, ինքը ասում է։ Բլինկենն էլ ինչ որ նկատի ունենում, ասում է։ Լավրովն էլ, բոլորը ով ինչ նկատի ունեն, ասում է։ Հիմա Իլհամ Ալիևը կոնկրետ բանա չէ ասում, ասում է, մինչև Հայաստանն իր ասամանադրությունը չփոխի, խաղացման պայմանագիրը չեմ ստորագրելու։ Մարդը կոնկրետ ձևակերպել է իր մտածումը։ Վերջ ի՞նչ է քննարկում։ Ինչն եք ուզում, ասենք, անեք, տենց, ի՞նչ կարելի է հնարել դրա հարթակ։ Ոչ մի բան։ Կոնկրետ մարդը ձևակերպել է նախապայմանը դրել, ասա չենք ստորագրելու։ Խաղացման պայմանագիր ձեր հետ։ Վերջ։ Վերջ։ Եվ ընդ որում ես ես ասեմ, երբ որ 22 թվականին Ադրբեջանը Հայաստանին ուղարկել 5 կետերը, այն 5 սկզբունքները խաղացման գործընթացի, որոնք միջազգային յանքս են բխում, այնտեղ չի եղել բան, նախապայման, որ մենք պետք է գնանք, հետո մեր համառությունն է փոխենք։ Ադրբեջանի ախորժակը ուտելուց է բացվում, ինչպես միշտ բոլորի մոտ, եւ ընթացքում նախապայմանները շատանում են։ Խոջալիի ցեղասպանությունը այսպես կոչված ճանաչեք, բարբարոսություններ ճանաչեք, շիդեմիշ ճանաչեք, ուսեն շարունակվում է։ Հաջորդը օկուպացված տարածքների մասին խոսեցինք։ Մենք գիտենք, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը օկուպացված է։ Քանի որ արդեն խոսեցի, որ Ադրբեջանը մի քանի 100 քառակուսի կիլոմետր տարբեր տվյալներ կան։ Քանի որ Ադրբեջանը չի ճանաչում Հայաստանի Հանրապետության տարածքը քառակուսի կիլոմետրով, այնպես ինչպես Հայաստանն է հայտարարում, ինքը ասում է, ես ոչ մի բան չեմ օկուպացրել։ Ես բարձունքներ եմ գravel, որ հսկեմ ձեզ։ Ու տարբեր հայտարարություններ կա։ Ես վերջին անգամ Վիեննայում փորձագիտական հանդիպման էի, Ադրբեջանի նկատիչն ասում էր, արունա թափվել չենք դուրս գալու։ Տարբեր ձևակերպումներ կան, հիմա փաստ են կարձանագրում որպես հայ քաղաքացիներ, որ այդ մարդիկ չեն պատրաստվում դուրս գալ մեր տարածքներից։ Ներքին հանդի բնակիչները իրանց գերեզմանոցը կորցրել են դրա արդյունքում։ Մյուս գյուղերի բնակիչները իրանց վայելահողերն են կորցրել, այն մյուսները այլ սրբավայրեր են կորցրել։ Այն մյուսները կարևոր կոմունիկացիաներ են կորցրել։ Այն մյուսներում կոմունիկացիաները դարձել են վերահսկելի Ադրբեջանի կողմից։ Սա ինչ որ ունենք։ Սա փաստ է։ Դա ինչպես եթերներում են անում, դա այլ հարց է, դա չխոսենք։ Դա հարցով պետք է խոսել։ Ինչ անժանանք, ամեն ինչ կարող ենք խոսել, այդ հարցից չենք կարող խոսել։ Մյուսը խաղացման պայմանագրի հրճակված 17 կետերից, որը բնականաբար գաղտնի այս պահին, ասվել է, որ 4-ը համաձայնեցված չէ։ 4-ը համաձայնեցված չէ։ Այս 4 կետերը, որ համաձայնեցված չեն, ասում են, որ 13-ն են համաձայնեցված։ Նաև ասում են, որ հոդված կա, որ առաջին աղադրություն համաձայնեցված է, երկրորդը չէ։ Սերի գործընկերներ, միջազգային սկզբունք կա բանակցությունների, որտեղ հստակ արձանագրում է արվում, որ քանի դեռ բոլոր հարցերի շուրջ չկա պայմանավորվածություն, ուրեմն ընդհանուր առմամբ դեռևս չկա պայմանավորվածություն, պետք է շարունակել աշխատել, որ բոլոր հարցերի շուրջ դուածնես պայմանավորվածության։ Ինչ է նշանակում 13 կետեր առանձնացնել թուղթ ստորագրել, դա նշանակում է, որ Հայաստանի ոչ մի խնդիր չի լուծվում, այսինքն բլոկադայից դուրս չեն գալիս, ռազմագերիները ինչ են տալիս, ՀՀ տարածքը կոնկրետ քարտեզով չեն ճանաչում, դուրս չեն գալիս օկուպացված տարածքներից, շարունակում է ամեն ինչ մնալ այնպես, ինչպես որ կա, բնականաբար Ադրբեջանի պահանջներն էլ շարունակվում են առաջ գալ, բայց դու ունեն մեզ թուղթ, որը Ադրբեջանն ամբողջ աշխարհում թափառում է, ասում է, ես նորմալ երկիր եմ, ում հետ է վեճ ունեի, վեճերս կարգավորված է, ինչ ցեղասպանություն, ինչ էթնիկ զտում, ինչ բան։ Ու վերջ Հայաստանը մնում այնպես, ինչպես որ կա։ Դամայից կարծում չի կարելի նման բան անել։ Ադրբեջանն արձագանքել է, որ սա անլուրջ է։ Այսինքն մեզ ասում են, դուք անլուրջ մարդիկ եք։ Ինքն բանակցող փաստաթղթից
4 կետը հանել եք 13 ուղարկի հետ, որ ինչ անենք։ Այսինքն մենք հիմա այսա կուղենք, հետ կուղարկենք ձեզ։ Մյուսը, որ ուզում եմ անդրադառնամ, փորձեմ շատ կարճ, դա հայկական ճշմարտություններն են։ Ժողովուրդ այսօր հետևական կերպով հայկական ճշմարտությունները վերափոխվում են ադրբեջանական ճշմարտությունների։ Որոնք են դրանք։ Երկար տարիներ հայկական ճշմարտությունը եղել, որը իրականում այդպես է, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը սկսվել է այն պահին, լավ գոնե վերջին շրջանի, էլի։ Եվ որ խորհրդային միության փլուզումից դեռ առաջ տեղի ունեցել Լեռնային Ղարաբաղում ապրող հայերի իրավունքների սահմանապակումներ տվյալ տարածքի մետրոպոլիա հանդիսանող ադրբեջանի կողմից, որը իր միլի մեջլիսով վերացրել է Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի կարգավիճակ, այսինքն տվյալ խմբի իր տարածքում ապրող, հա, իրավունքները սահմանափակել է, որից հետո սկսվել է շարժում իրենց իրավունքների, եւ սա զուլալ մարդու իրավունքների շարժում է, հետո ճակվել է նաեւ ինքնորոշման իրավունքի շարժում եւ պատերազմ է եղել։ Հայաստանի Հանրապետությունը, Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը, որպեսզի չցեղասպանվեն, որպես ցեղասպանություն տեսած մի ժողովուրդ, ինչ են անընդհատ Իսրայելի մասին օրինակներա չէ՞ բերվում։ Իսրայելը Հոլոկոստից հետո հրեա ժողովուրդը որոշել է never again, այլևս երբեք։ Լավ հնարավոր չէ 15 թվականից հետո մենք որոշենք այլևս երբեք։ Եվ որոշել ենք, այլևս երբեք կանել ենք, մենք մեզ պաշտպանել ենք, մենք մեզ պաշտպանել ենք։ Սա է եղել հայկական նարատիվը, որից հետո Լեռնային Ղարաբաղը այնտեղ որոշում կա միավորման, իրավական խնդիրներ կա դրա հետ կապված, հանրաքվեա կա անկախության, չի ճանաչվում։ Շատ լավ, շատ լավ, բայց սա իրավունքների պայքար ա եղել։ Հիմա ինչ է Հայաստանում քարոզվում։ Սա հայկական ճշմարտությունն է։ Հիմա քարոզվում է ադրբեջանական ճշմարտությունը, որ կայսրությունը խորհրդային միության, կան, եթե ուզում են, կան ավելի հետ գնան ուրիշ կայսրություններ, փոքր ազգերին, որպեսի կրվասնեն, ռումբ են դրել դրանց տակ, այս ռումբի համար սրանք կրվում են, եւ դա հիմա նաեւ այսօրվա մեր պետականության տակ ռումբ։ Դա անընդհատ ռումբ է։ Դրա համար մենք բան ենք արել, կանչել ենք ինժեներասակրավորներ, ռումբը հանել ենք, ու ասում ենք չկա ռումբ, ռումբը չկա, բայց ռումբը կա։ Այսինքն, այն իմ ասած սենյակում նստած փղին ուզում ենք չտեսնել էլի։ Էսա այսօր քարոզվում, ու սա ադրբեջանական նարատիվա, որ դա ռումբ է, դա ադրբեջանական նարատիվա, որ չկա ոչ մի Լեռնային Ղարաբաղի շարժում, չկա Լեռնային Ղարաբաղի բնակիչ, ինչ որ մարդիկ են ապրել, ադրբեջանցիներ են ապրել, Հայաստանը բերել է հայերի այնտեղ տեղավորել, հա, բայց եթե չեք ուզում, որ մարդիկ վերադառնան իրենց տները, այսինքն այդ մարդիկ ովքեր են, ուրեմն իրենց տները չէին, եթեք ուզում։ Սա է վիճակը, եւ հայկական բոլոր ճշմարտությունները այսենց աղավաղվելով գնում են հերթականությամբ, հերթականությամբ։ Եվ երբ որ այդ նարատիվները սկսում են մեր եթերներում մարդկանց ասել, հայ մարդիկ, մեր ժողովուրդը ինչ որ մի մաս սկսում է մտածել, որ այդ երևի ճիշտ են ասում, էլի, այդ երևի տենց է եղել, էլի, ու հերթականությամբ մեզ պարտադրվում է մեր իրավունքներից հրաժարվենք։ Հաջորդ թուրքական նարատիվը, որի մասին մի քիչ մոռացվել է, հայտարվում է, որ պետք է 1.5 միլիոն մարդու անունազգանուն մեզ, ովքեր որ մորթվել են հայոց ցեղասպանության արդյունքում։ Բայց մենք ինչի՞ համար, ասում եմ, ուզում ենք մի հատ պատի վրա գրենք։ Այնտեղ մեկը եթեր անում, ասում է, այ որ Թուրքիայի արխիվները բացվեն, բոլորիս անակնկալ է սպասվում։ Ասում ենք, դու որտե՞ղ ես գիտես Թուրքիայի արխիվները, ի՞նչ կա, որ մեզ անակնկալ է սպասվում։ Թուրքիան երկար տարիներ վիճարկում է հայոց ցեղասպանության հանգամանքը, ասում եք, իմ արխիվները բացեք, տեսեք, որ այնտեղ տվյալներ չկան, որ մենք որևէ ազգի ցեղասպանել ենք։ Ու հայ մարդիկ կանգնել են, հայ անունազգանունները, հայ մարդիկ են դրանք։ Մեր եթերներում խոսում են, ասում են, գնանք արխիվները բացենք, հենց տեսնանք ինչ կա։ Թուրքական նարատիվը մտել է հայկական խոսույթ, մտել է։ Հայկական միտք է դարձել։ Ո՞նց կարելի է 1.5 միլիոն մարդու ցեղասպանությունը ուրանալ։ Կա հրյա մի հատ կանգնի իրանց ցեղասպանության մասին տենց խոսա, ու կարա ասենք հանգիստ մնա այդ մարդը։ Մենք ունենք այդ իրողությունները, եւ հայկական ճշմարտությունները, որ վերափոխվում են, գալիս է Հիկմետ Հաջիևը ու ասում է, քանի որ դուք եղել եք օկուպանտ երկիր եւ ագրեսոր, երկրորդ համաշխարհայինից հետո կա կարգ ընդունված, որ պետք է սահմանափակում մցվի ձեր զինված ուժերի նկատմամբ։ Այսինքն այն բոլոր էքսպերտներն, ովքեր ընդունում են այն նարատիվները, հետո գնում են եթեր, ասում են, բայց մենք ունենք զինվելու իրավունք։ Եղբայր բավոր ընդունում էիր, որ Լեռնային Ղարաբաղի խնդիրը ռումբա եղե քո տակ, որ ընդունում ես, որ դու օկուպանտ ես, հետո ո՞նց ես ուզում, որ
ասես, որ ես զինվելու իրավունք ունեմ։ Ոնց։ Եվ նախ ես կարծում եմ, որ նաև մենք պետք է հստակ այստեղ մոտեցում ձևավորենք, որ մենք պետք է պաշտպանենք հայկական նարատիվները նաև։ Այլապես մենք դառնալու ենք ոչ միայն օկուպանտ, այլ եկվոր։ Ընդհանրապես կարողա բանը, մեր եկեղեցիները հրճակում են որպես աղվանական, ալբանական, ընդհանրապես հայկական ինքնությունն է վիճարկվում։ Ամեն ձևով։ Եվ սա բացարձակապես անթույլատրելի է, եւ ես օգտվելով այս առիթից ուզում եմ նաեւ կոչ անել բոլոր գործընկեր, քաղաքական ուժերին, քաղաքական գործիչներին, մտածող մարդկանց, որոշակի աուդիտորիա ունեցող մարդկանց, հա, իական չէ դա աուդիտորիան, ինչ աուդիտորիա է։ Որ այս թեմաներից խոսեն, պաշտպանեն հայկական ճշմարտությունները։ Հայկական ճշմարտությունների աղավաղումը եւ կորուստը հղի է Հայաստանի պետականության հաշմանդամ երկիր դարձնելով։ Հույտը վերջում նաև ձեզ ասելու են, պետք է գնաք աշխատեք, որ ռազմատուգանք վճարեք։ Բայց եթե ընդունել եք, որ օկուպանտ եք, եթե ընդունել եք, որ եկել եք գրավել, եթե ընդունել եք, որ եկել եք էս եկար, բայց դրա փոխհատուցումն ով պետք է տա։ Հետո էլ պետք է ասեն։ Եվ ես ձեզ ասեմ ասում են։ Ուղղակի հերթով են իրանք առաջ տանում իրանց մտածումները։